Ուշադրություն, ուղիղ 61 կիլոգրամ, Բերով Ադամյան, Վրաստան, Հայաստանը ներկայացնում է Վարշամ Գևորգյան, 59 կիլոգրամ, շատ ժամանակ մենամարտը լինում է նաև կշռմանը, հարարողության ժամանակ, երբ հակառակորդները փորձում են, թե այսօր բարեկամական կապ է ոնքով։ Բակույտ անկյուն, Բենո Ադամյան! Հարևան Վրաստանի ձեր ժամանած Բենո Ադամյան նախը գալում է Հայաստանի ջերմ ծափարությունները։ Բարվիր անկյուն, Հայաստան, Վարշամ Գևորգյան! Սիրով ռինգ ենք հրավիրում, կարմիր անկյուն, Վարշամ Գևորգյան! Ուշադրություն, կապույտ անկյուն, Բենո Ադամյան, 61 կիլոգրամ, 18 տարեկան, հասակը 171, առաջին անգամն է հանդես գալիս պրոֆեսիոնալ ռինգում, ներկայացնում է Վրաստանը։ Իսկ հիմա երևի թե ծափահարությունը ես պետք է զգան, որ այն ներկայացնում է Հայաստանը։ Կարմիր անկյուն, Վարշամ Գևորգյան! 59 կիլոգրամ, 20 տարեկան, հաշակը 163, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս 5 անգամ, ունի 4 հաղթանակ! Thank you.
Ուշադրություն, առաջին մենամարտում հաղթող է ճանաչվում Բենո Ադամյան, Վրաստան! Պատրվան համար ռինգեմ հրավիրում Չիտայի հայ համայնքի նախագահ Վլադիմիր Մարկոսյան